Պատասխանեք մի հարցի. Ինչին են պետք Ալիևին խաղաղապահներ? Եթե Շուշիից հետո երկու շաբաթվա ընթացքում, ինչպես ինքն էր պնդում, կարող էր ամբողջ Արցախին տիրանալ առանց հայերի, կարող էր Հայաստանը հաղթել առանց Ռուսաստանի, ինչպես կարող էր Ռուսաստանն օգնել, եթե վրացական երկինքը փակ է? Այս բոլոր դժվարություններին պատասխանելու մեկ եղանակ կա. Տվեք Ալիևին Շուշին և նա երանության մեջ է, քանի որ նա երբեք չէր կարող վերցնել անառիկ Շուշին և սկսում է վստահել Պուտինին և համաձայնվում խաղաղապահների հետ. Ռուսաստանը մտնում է Արցախ. Նրանք ներս են մտնում, քանի որ Ալիևը կուլ է տվել Շուշիի խայծը. Եվ ինչ կանի Ալիևը այժմ, երբ նոյեմբերի 15-ին հայերն իրենց զորքերը չհանեն քարվաճառից, իսկ Պուտինը 15-ին այնտեղ խաղաղապահներ բերի? Ալիևը կասի Վլադիմիր Վլադիմիրովիչին, հայերը հետ չեն կանչում իրենց զորքերը և խախտում են պայմանավորվածությունները. Գիտեք, թե Պուտինն ինչ կպատասխանի Լավրովի ձայնով? Ռուսաստանը մտահոգություն է հայտնում, որ հակամարտության կողմերը չեն հարգում համաձայնագիրը. Պուտինը կասի. «Լավ, հայերը դուրս չեն գալիս, բայց չեն կրակում ձեր վրա, ես չեմ կարող նրանց ստիպել, որ ես այդպիսի մանդատ չունեմ»։ Ինչ է անելու Ալիևը? Կրակելու է խաղաղապահների վրա, իսկապես? Բայց հիմա Էրդողանը չի կարողանա օգնել, քանի որ նա երրորդ ուժն է, որը նախատեսված չէ համաձայնագրով։ Ինչ է մնում Էրդողանի համար? Ինչպես օգնել եղբայր Իլհամին? Հետաքրքիր պլան։ Մենք այն գործնականում կտեսնենք նոյեմբերի 15-ին։ Այս օրերին Ռուսաստանը կհայտարարի Արցախի վրա անթրիչք տարածք։ Դա կնշանակի, որ աշխարի համար խաղաղապահը նման որոշում կայացրեց բոլոր ռազմական օդանավերի և անօթաչու թռչող սարքերի հետ կապված, բացառությամբ խաղաղապահների օդուժի։ Ցանկացած ինքնաթիռ կխոցվի առանց նախազգուշացման։ Ես նույնիսկ չէի զարմանա, որ Ռուսաստանը ցուցադրաբար խփի հայկական անօթաչու սարք։ Եվ այս ամենը հիմնված է այն մանդատի վրա, որն Ալիևը տվել է Պուտինին, կուրացած Շուշիի նվերից։ Հիմա նայեք քարտեզին։ Ըստ պայմանագրի Շուշին մնաց Արցախի կենտրոնում, որը լիովին վերահսկվում է Ռուսաստանի կողմից։ Ոչ մի ադրբեջանական ռազմական բեռնատար կամ զինվոր այնտեղ չի մտնի։ Եկեք սպասենք 15-ին։ Եվ իսկապես, կարծում էիք, որ Ալիևն ու Էրդողանը գերազանցեցին Պուտինին։ Դե ուրեմն ես ձեզ մեկ այլ օրինակ բերեմ։ Թուրքիան ցանկանում էր խափանել խաղաղապահների մուտքը, այդ պատճառով էլ ուղղաթիռ խփեց, որպեսզի ռուսները ադրբեջանցիներին պատասխան հարված հասցնեն։ Իրոք կարծում եք, որ Պուտինը վախենում էր Ալիևից? Իհարկե ոչ, այլապես Ալիևն անմիջապես կհայտարարեր, որ այս պայմաններում Ռուսաստանը չի կարող լինել խաղաղարար։ Պուտինն ուղղաթիռով սադրանքը կուլ տվեց ավելի մեծ ծրագրի համար։ Մի առավոտ արթնանում ենք և կարդում նորությունները։ Անցած գիշեր Շուշիից կրակ են արձակել Ստեփանակերտի ռուս խաղաղապահների վրա։ Ի պատասխան ռուս խաղաղապահները ստիպված էին պատասխան կրակ արձակել սադրանքը վերացնելու համար։ Եվ հետագա սադրանքներից խուսափելու համար ռուսական հրամանատարությունը խաղաղապահ զորակայան է տեղակայում Շուշիում, Ստեփանակերտում խաղաղապահների և խաղաղ բնակիչների կյանքը պաշտպանելու համար։ Եվ մի հարց էլ. Ինչու Նիկոլը տվեց Շուշին? Դավաճանություն պատասխանն ապուշի պատասխանն է։ Ուշադրություն դարձրեք, բանակը պարզապես դուրս բերվեց։ Պարզապես Շուշին հանձնվեց հանուն Ալիևի վստահության Պուտինին, որը խայծ էր։ Սա է Շուշիի հանձնելու իրական նպատակը։ Եթե Նիկոլը ապուշ լիներ, նա կշարունակեր կռվել։ Ինչու տվեց Շուշին, իմանալով, որ իրեն կպատռեն, միայն այսպես ռուսները կարող էին հայտնվել Արցախում և միայն այս ճանապարով։ Կուտուզովը նույնպես հանձնեց Մոսկվան, բայց ստորագրեց խաղաղությունը Փարիզում։ Մենք ժամանակավորապես տվեցինք Շուշին մեկ ազգ, երկու գերեզման։ Հաղթանակը մերն է լինելու։ Եթե ես ճիշտ եմ, Նիկոլի համար գլխավորը մինչև 15-ը դիմանալն է։ Եթե ճիշտ եմ, նա շախմատային հիանալի խաղ անցկացրեց։ Մենք ավելի խելացի ենք, քան այս ադրբեջանական չատլախները։ Թող տոնեն իրենց հաղթանակը ևս երկու օր։ Երբ նրանք իմանան Շուշին հանձնելու իրական նպատակը, Իլհամը երկար չի ձգի, քանի որ իր ձեռքերով, ագահությունից և ցուցամոլությունից ռուսներին ներս թողեց իր տուն։ Ռուսներն էլ երկար չեն ձգի, նրանց էլ ենք հեռացնելու։ Հետ գրություն։
Սպասենք Գերևա։ Չանցած գրառումիցս մեկ օր իրականացավ պայմաններից մեկը, չնայած իմու բլը պանյատնը, որ Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության օդը փակվելու էր։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հակաօդային պաշտպանության ուժերը Ռուսաստանի Դաշնության օդատիեզերական պաշտպանության ուժերի հետ համատեղ պատսպարել են Հայաստանի Հանրապետության և Արցախի օդային տարածքը։ Այն թռիչքների համար փակ գոտի է, բացառություն են զինվորական և հայտագրված քաղաքացիական ավիացիան։ Ֆակտոր ԵՄ-ի հարցազրույցը իրավապաշտպան Զարուհի Հովանիսյանի հետ։ Տիկին Հովանիսյան, 3 օր է պատերազմական գործողությունները դադարեցված են և 17 քաղաքական ուժեր բողոքի ակցիա են կազմակերպել։ Գիտենք, մթնոլորտը բավականին շիկացած է, այս իրադարձությունները ձեզ ինչպես են երևում։ Իրականում այո, իսկապես մթնոլորտը շատ շիկացած է, որովհետև սպասելիքները բոլորովին այլ էին, բոլորովին այլ էր, համենայն դեպս Հայաստանի քաղաքացիների համար։ Եվ այն փաստաթուղթը, որն իհայտ եկավ, բոլորովին այլ իրողություն արձանագրեց, և դա առաջացրել է բավական լուրջ ցնցում հասարակության մեջ։ Մարդիկ ցանկանում են ունենալ պատասխաններ, ինչու այսպես ստացվեց։ Նախորդող փուլը շատ հուսադրող էր այն պատճառով, որ առաջին անգամ մենք տեսնում էինք բավական լուրջ համախմբում, հասարակության ներդրում այս կարևորագույն խնդրում, թե ինչպես պաշտպանել, ինչպես մասնակցել այդ պաշտպանությանը, ինչպես օգնել տեղահանվածներին, ինչպես աջակցել պետությանը։ Հասարակությունը միահամուր ներգրավվել էր պաշտպանության գործում։ Միևնույն ժամանակ մենք տեսնում էինք նաև համախմբված հայության կերպարը տարբեր երկրներում, այսինքն բարձրացած էր ոգին բավական թեժ կետի և այստեղ լուրջ ազդեցություն ուներ թե ցեղասպանության տրավմայի հետ կապված հղումը, որ սա կարող է լինել երկրորդ ցեղասպանություն։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանն ուղիղ եթերում մի քանի հանգամանք ներկայացրեց, որի մասին մինչ այս պետական պաշտոնյաները հանրայինորեն չէին բարձրաձայնել։ Ընդամենը 2 դրվագի մասին շատ կարճ։ Արայիկ Հարությունյանն ասաց, հոկտեմբերի 18-ին էր, կամավորական լինի, թե պահեստազորային զորքին թողել են մենակ, օրինակ եղնիկներ շատ քչերն են գնացել։ Մյուսը, որ 1500 հոգի փախչում էր Հադրութից մի քանի դիվերսանտի առաջ։ Հաջորդը, ասաց, որ գնդապետ Գրիգորի Սահակյանը զեկուցել է, որ Հայաստանից ժամանած 2 գումարտակ հրաժարվել է Շուշիի պաշտպանման օպերացիայից։ Ո՞վ է ծախել։ Դավաճանել ենք մենք ազգովի, դավաճանը մենք ենք, որ զինվորներին թողել ենք մենակ, ասաց Արայիկ Հարությունյանը։ Ո՞րն է ձեր մեկնաբանությունը։ Ես ռազմական փորձագետ չեմ և միգուցե որևէ մեկը, որն այնտեղ չի եղել, չի կարող այդ հարցին պատասխանել, որովհետև մենք այդ ամբողջ պարզաբանումները լսում ենք post-factum, փաստաթղթի իրողություն դառնալուց հետո։ Մինչ այդ լսում էինք միայն հերոսական կոչեր, որ բոլորը հերոսաբար պաշտպանում են, բոլոր դիրքերը մերն են և այլն։ Ընդհանրապես չի վիճարկվում, թե ինչպիսի ռազմական գործողություններ են կատարվում։ Այստեղ ավելի շատ մարդկանց մոտ առաջացել է հուսահատության և տարակուսանքի ալիք, թե ինչպես է հայտնվում այդ լուրը, ինչպես է այդ լուրը շարունակում պարզաբանվել կտոր-կտոր, մասնատված, ոչ կոնսոլիդացված ձևով։ Մենք պետություն ենք, ի վերջո և ունենք պետական տարբեր մարմիններ, կառավարություն ազգային ժողով, որտեղ պիտի գնա քաղաքական խոսակցություն։ Դա շատ կարևոր է հանրային հաշվետվողականության տեսանկյունից։ Իսկապես մեզ հետ կատարվել է բավական լուրջ ցնցում, որևէ մեկը նույնիսկ նախորդ օրը չէր նախապատրաստել, որ մենք ունենալու ենք նմանատիպ փաստաթուղթ։ Զիջումների մասին եղել էին ակնարկներ։ Հիմա մենք կխոսենք, ով էր պատրաստ, ով չէր պատրաստ, քանի չկա հանրաքվե։ Չես կարող ասել հասարակության որ մասն էր պատրաստ դրան։ Կարելի է ասել քաղաքական ուժերի մեծ մասը, և գիտենք, որոնք են այդ ուժերը։ Այո, նրանք ձգտում են իշխանության, և ցանկացած առիթ, ցանկացած ներքաղաքական, արտաքին քաղաքական խնդիր, պատերազմ օգտագործելու են իշխանության գալու համար։ Բայց թե հանրության որ շերտն էր պատրաստ կամ որ շերտը պատրաստ չէր զիջումների, դժվար կարող ենք ասել, որովհետև որևէ հանրաքվե, որևէ փաստաթուղթ, նույնիսկ սոցիոլոգիական հետազոտություն չի կատարվել այդ ուղղությամբ։ Ցանկացած քաղաքացի, որն ընտրել է երկրի ղեկավարությանը, պետք է ստանա այս կարևորագույն հարցի շուրջ պատասխանները։ Արդյոք պատասխանները հնչում են այս իրավիճակին ադեկվատ կերպով։ Կարող ենք ասել, որ ոչ,
որովհետև միայն live եթերներն այս իրավիճակին համարժեք չեն։ Մենք պետք է ունենայինք ինստիտուցիոնալ կազմակերպված քաղաքական խոսակցություն։ Մենք չկարողացանք գտնել արժանի տեղ հաղթող ժողովուրդների շարքում, որտեղ հայտնվեցինք Արցախյան շարժման եւ առաջին հաղթանակի շնորհիվ։ Մենք չկարողացանք արժանիորեն գնահատել այդ հաղթանակն ու անգամ հասկանալ այն։ Կենացից եւ պաթոսից անդին գրեթե չանցանք։ Մենք մնացինք մեր ողբերգական պատմության նախադեպերի եւ բացառիկ հաղթանակի պաթոսի գերին։ Այդ գերության մեջ մենք կառուցեցինք մեր հետագա պատմությունը։ Ի վերջո դրա իհարկե որոշակի ձեռքբերումների, միաժամանակ նաև անասելի ողբերգությունների վայրի վեր ընթացքով հանգելով պետականության ամբողջական կորստի ողբերգական սպառնալիքին եւ կանգնեցնելով այդ սպառնալիքը մի կերպ։ Ընդ որում մենք գտնվում ենք իրավիճակում, երբ մեքենան կանգնել է անդունդի ծայրին, հաջողվել է ինչ-որ կերպ արգելակել, սակայն դիմացի անիվները կախված են օդում եւ գրեթե գեր ճշգրիտ շարժումներից է կախված, թե որ կողմ կլինի ճակատագրական ընթացքը, դեպի անդունդ, թե անդունդի պրանքից դեպի հետ։ Մենք այժմ սխալվելու իրավունք չունենք առավել քան երբևէ։ Հայտնվեցինք պարտվածների շարքում, որտեղ առաջին անգամ չէ, որ եղել ենք։ Եվ իհարկե միաժամանակ առաջին անգամ չէ, որ դուրս ենք եկել այդ շարքից։ Ամբողջ հարցն այն է, թե ինչպես ենք դուրս գալու։ Այդ գործընթացում առանցքայինն անշուշտ մեր ուժն է, հոգեբանական եւ մտավոր ուժը, կամքը եւ վճռականությունը, ապագա կառուցելու մեր մտքի շրջանակը, ծավալը, այդ ապագայի մեր պատկերացումները։ Միաժամանակ շատ կարևոր է, որպեսզի մենք դաս քաղենք թե մեր հաղթանակներից, թե մեր այս պարտությունից եւ նաեւ դաս քաղենք պարտվածների շարք վերադառնալու հանգամանքից։ Ակնառու է, որ մենք այդ դարը վերադարձն ապրում ենք, որովհետեւ դաս չենք քաղել հենց այն հաղթանակից, որ ունեցել ենք։ Մենք անընդհատ խոսում ենք պարտություններից դաս քաղելու մասին, բայց մենք չենք քաղել ամենակարևոր, մեր Արցախյան առաջին հաղթանակի դասը։ Մյուս հանգամանքն անշուշտ այն է, որ հաղթանակից պարտություն եւ պարտությունից հաղթանակ շղթաները ժողովուրդների համար անցնում են նաեւ աշխարհակաղակական միջավայրային փոփոխություններով։ Ըստ այդմ հաղթանակից դաս քաղելը նշանակում է նաեւ իմաստնանալ այդ հարցում, կարողանալ ճշգրիտ գնահատել այդ միջավայրը, ընդ որում գնահատել ոչ թե պահերը, այլ ռազմավարական հեռանկարները նաեւ։ Մենք ունեցել ենք անցնելու շատ երկար ճանապարհ։ Մենք պետք է ոչ միայն փորձենք դաս քաղել այս պարտությունից, այլև վերադառնալ առաջին հաղթանակի դասին։ Իհարկե ոչ ռազմական, այլ քաղաքական, աշխարհակաղակական, աշխարհագրական, ռեգիոնալ քաղաքական։ Եվ մենք ժամանակ չունենք, մենք պետք է հետ քաշենք մեքենան անդունդի պրանքից եւ դնենք ճանապարհի վրա։